Ի բարի երեկո երեխաներ, աղվեսիկ եւ տաթևիկ։ Բոլորին բարի երեկո, եթերում կրկին մենք ենք, աղվեսիկը Չալոն եւ իհարկե ես Տաթևիկը։ Ողջույն, ողջույն, Տաթևիկ, ինդեպ, ես եւ Չալոն արդեն պատրաստ ենք կիրակի օրը հյուրեր ընդունելուն։ Ես հենց ուզում եի հարցնել ձեզանից, թե դուք արդյոք պատրաստվում եք, որ կիրակի օրը ընդունեք հյուրերի։ Լավ, իհարկե պատրաստվում եք, Տաթևիկ, չէ՞։ Ոչ, ոչ, շատ լավ։ Որոշել ենք, թե ինչ պետք է անենք։ Ուրեմն լսիր Տաթևին, նախ եւ առաջ մենք պետք է համով ուտելիքներ պատրաստենք։ Եվ ոչ միայն, ահա տեսեք, ուրեմն տունը պետք է հավաքենք, հետաքրքիր խաղեր եւ մրցույթներ կազմակերպենք, գրքերը դասավորենք դարակներում, ընտրենք մուլտֆիլմեր դիտելու համար եւ նախուտեստներ պատրաստենք Տաթևիկ։ Շատ հետաքրքիր է։ Դե իսկ հիմա եկեք տեսնենք փոքրիկներ, թե ով ինչ է անելու, որպեսզի հասցնենք։ Լավ, ուզում ես ասեմ, թե ես ինչ եմ անելու Տաթևիկ։ Ես ես խաղեր եմ կազմակերպելու եւ վերջ։ Սպասիր, սպասիր։ Ուրեմն, դու միայն խաղեր կազմակերպես, իսկ ես գրքերը դասավորեմ, ուտեստներ պատրաստեմ, տունը հավաքեմ, այդպես չի կարելի։ Լավ, բայց ինչու չի կարելի։ Ես օրինակ սիրում եմ խաղալ, դրա համար էլ խաղերը կկազմակերպեմ, իսկ դու աղջիկ ես։ Լավ, աղվեսիկ, Չալո անելիքների մասին հետո կխոսենք։ Հիմա ավելի լավ է մի շատ հետաքրքիր խաղ խաղանք, պատրաստ եք։ Խաղ, դե իհարկե պատրաստ ենք։ Այո, այո, Տաթևիկ, եկեք խաղանք։ Խաղը կոչվում է «Ով է սիրում»։ Սպասիր, Տաթևիկ, իսկ խաղում ո՞վ է հաղթելու։ Լավ, ես ենթադրում եմ, ով ոչ ավելի շատ ասի, ես եմ սիրում, նա էլ կհաղթի, չէ՞ Տաթևիկ։ Այո, այո։ Դե գնացինք, եւ այսպես։ Հարց առաջին. Ո՞վ է սիրում գիրք կարդալ։ Ես։ Ոչ, ես եւ հազար անգամ ես։ Իսկ ո՞վ է սիրում գրքերը դասավորել։ Ես։ Լավ, ես։ Իսկ ո՞վ է սիրում մուլտֆիլմ դիտել մեքենաների մասին։ Լավ, ես, Տաթևիկ, ես։ Ես եմ։ Լավ, գրքեր դասավորելն էլ պարզեցինք։ Հիմա ցանկ առաջ, ո՞վ է սիրում կրահել հանելուկի պատասխանը։ Ես, Տաթևիկ, ես։ Լավ, ոչ, ես եմ սիրում, Տաթևիկ, ես։ Լավ, իսկ ո՞վ է սիրում գտնել նկարների մեջ տարբերություններ։ Լավ, ես եմ սիրում, ես էլ։ Իսկ ո՞վ է սիրում կարկանդակ։ Ես, Տաթևիկ, ես էլ եմ սիրում, բայց ավելի շատ մսով եմ սիրում, Տաթևիկ։ Դե ես էլ ավելի շատ ձկով եմ սիրում եւ հավով, բայց դա կարեւոր չի։ Եվ նույնն է, կարկանդակ շատ եմ սիրում։ Շատ լավ, դու ես գիտեմ, որ նաեւ սիրում ես հանելու փորինել, չէ՞, աղվեսիկ։ Այո, Տաթևիկ։ Շատ լավ։ Հիմա ես ամեն ինչ կնշեմ, սպասեք։ Շատ լավ, եւ այսպես։ Արդեն ուշ է, չեմ ասի, անցանք առաջ։ Ո՞վ է սիրում թաքստոցի խաղալ։ Ես, Տաթևիկ, ես էլ։ Ով կարող է գտնել 15 թուղթ եւ 15 մատիտ։ Ես կարող եմ գտնել, Տաթևիկ։ Լավ, ես էլ կարող եմ։ Շատ լավ, մենք ավարտեցինք փաստորեն, էլ բան չմնաց փոքրիկներ։ Տաթևիկ, մի տեսակ տարօրինակ խաղ է։ Եվ ո՞վ է հաղթում այս խաղում։ Հա՞։ Դե այսօրվա խաղում հաղթում եմ ես եւ նրանք, ովքեր պիտի մեզ հյուրգան փոքրիկներ։ Զարմանալի է։ Եվ ինչու՞։ Եվ այսպես, գրքերը պետք է դասավորեք երկուսով։ Լավ, խոսքային գրքերի մասին է, որ պետք է համակարգել։ Այո, որովհետև ես ձեզ հարցրեցի, դուք էլ ասեցիք ես, այնպես որ երկուսով կդասավորեք։ Հանելուկի մրցույթին կմասնակցի աղվեսիկը։ Իսկ ահա ինչ կապված է թղթերի եւ մատիտների հետ փոքրիկներ կզբաղվի Չալոն։ Լավ, դե լավ, լավ, թե ուզի այդպես։ Իսկ ուտեստները, Տաթևիկ։ Ուտեստներն էլ կպատրաստեմ ես։ Տաթևիկ, բայց դու գիտես, որ խորամանկ ես, նույնիսկ ավելի խորամանկ, քան ես։ Փաստորեն խաղի միջոցով դու բաժանեցիր աշխատանքները։ Այո, ես ամբողջ աշխատանքները բաժանեցի, որպեսզի ամեն ինչ շատ կազմակերպված լինի։ Եվ մենք էլ, քանի որ խաղացինք ու զվարճացանք, սիրով ընդունեցինք բոլոր այդ աշխատանքները անելու պարտականությունը։ Իսկ վերջում հիշեք, հյուրերին ընդունելուց հետո մենք բոլորս միասին ամեն ինչ կհավաքենք ու կդասավորենք։ Մեզ կմիանան նաև փոքրիկներ Խատոտիկը, Այծիկը եւ Ոզնուկը։ Շատ բարի։ Իսկ հիմա ինձ թվում է հեքիաթ պատմելու ժամանակն է, Տաթևիկ։ Իսկ եւ ժամանակն է, լսեք, դե լսեք իմ լավ փոքրիկներ, կարոտ։ Շատ եմ ընթերցել շների մասին փոքրիկ պատվածքներ, հեքիաթներ, լեգենդներ։ Շատ անգամ եմ զարմացել նրանց ճարպկության, խելոքության, հնազանդության, նույնիսկ տեզերական թռիչքի համար։ Այն ինչ ուզում եմ պատմել, մտածածին չէ, այլ իրողություն, եղելություն փոքրիկներ։ Արամ պապս մի շուն ուներ, սպիտակամաս մի գամբր, անունը Չամբար։ Բակի բոլոր երեխաներին սիրելին էր նա, որովհետև ոչ մեկի վրա Չալո չէր հաճում, անտեղի չէր հարձակվում։ Նա ողջ գիշեր արթուն պահապան էր ամբողջ թաղի համար։
Ինչպես պատահեց, պապիս հյուր եկավ իր վաղեմի ծանոթներից մեկը, հարևան գյուղից։ Նա շատ հավանեց Շանը եւ խնդրեց պապիս շունը տալ իրեն։ Նա փոքրիկներ, անասնապահ էր։ Պապիս համաձայնությունը զարմացրեց բակի երեխաներին։ Էլ ավելի զարմացան, երբ ճամբարը պապիս ծանոթի վրա հաճելու փորձել չարեց։ Շունը թախծոտ աչքերը սևեռել էր մեզ վրա։ Պապս չլսեց մեր աղերսանքը, իսկ նրա ծանոթը նստեց ձիու վրա եւ ձգեր շղթան, որով կապված էր փոքրիկներ շունը։ Անցավ 3-4 ժամ։ Անսպասելիորեն բակում հայտնվեց պապիս ծանոթը շղթան ձեռքին։ Ահա թե ինչ պատմեց նա։ Երբ դուրս եկան գյուղից, ճամբարը այլևս չնազանդվեց ինձ, չէր գալիս ձիու հետևից։ Ստիպված նրան կապեցի մի ծառից ու գնացի, որ մեքենա բերեմ, տանեմ։ Երբ վերադարձա, շունը գլուխը դրել էր թաթերի վրա, հայացքով դեպի գյուղը անշարժացել էր։ Կարծում եմ հրաշալի հեքիաթ էր, բայց մի քիչ տխուր։ Այո, բայց լավ հեքիաթ էր, բայց իսկապես լավն էր, որ շունը անշարժացել էր թաթերի։ Ոչինչ չալո, դա հեքիաթ է։ Դե աղվեսիկ, կարող ես արտասանել մի գեղեցիկ բանաստեղծություն։ Այո, Թաթևիկ, գիտես, ես ուզում եմ մայրիկների մասին արտասանել, կարելի է։ Իհարկե, միամսյակ է, կարելի է։ Երեխաներ, լսեք, մայրս ծնվեց ապրիլին, երբ մանուշակն էր բացվել, երբ գարունը աշխարհին մի նոր գարուն էր նվիրել, և տակ գրկում մայրիկիս քեզ եմ երգում Հայաստան, որ մայր դառնաս մայրիկիս, դառնաս հույսը մեր հին տան։ Ապրես դու հրաշալի բանաստեղծություն էր, չէ՞ Չալո։ Շատ ապրես, աղվեսիկ։ Դե Չալո, դու էլ հանելուկ առաջադրիր։ Իհարկե առաջադրեմ, երեխաներ, լսեք, կանգները նա ծառի պես, բայց բարակելարի պես, ձայն պատկեր է հավաքում ու ասում է, արի տես։ Վայ, Թաթևիկ, ես գիտեմ պատասխանը։ Ե՞վ։ Դա երևի հեռուստացույցն է, ճիշտ է։ Լավ, այո, ճիշտ է, շատ ապրես, աղվեսիկ։ Շատ լավ, իսկ հիմա ժամանակն է փոքրիկներ, որպեսզի դիտենք մուլտֆիլմ Բարի դիտում։ Բարի դիտում, երեխաներ։ Շինարարություն է գնում։ Չէ, չի գնում։ Բայց այնտեղ գրված է։ Շատ բանը գրված, ես 3 օրը հետևում եմ։ Կարող ես ինքդ նայել, շինարարություն չի գնում։ Հա, ոչ ոք նույնիսկ չի մոտենում։ Գուցե շինարարությունը հասցեն չգիտի ու մոլորվել է, կամ գուցե հիվանդացել է։ Նրանք այն հերվի կամուրջով են անցել։ Բայց ինչու է կյանքում ամեն հետաքրքիր բան գետի մյուս ափին տեղի ունենում։ Տիգրանը գիտի ինչ անել, գիտությունը մեզ կօգնի։ Տիգրանն ու գիտությունը անհամատեղելի են։ Այս անգամ համատեղելի են, ես ամենաժամանակակից ինժեներական գիրքն եմ գտել։ Իդեպ գիրքն անցած դարի է, բայց այնտեղ գնացքների համար մի նոր գյուտ կա, կոչվում է Շոքենավ։ Այն ձեզ հաճելի հանգիստ կպարգևի։ Իսկ երբ է պարգևելու այդ հանգիստը, գրված չէ։ Հետո, դու մի շեղվիր, գերանները քիչ են։ Իհարկե կարող էիք ավելի հաստ գերաններ բերել։ Շոքենավ Տիգրանը սիրով ձեզ հրավիրում է մյուս ափ։ Այստեղ իսկապես շատ հաճելի է ու հանգիստ։ Հա, Տիգրան, Շոքենավը հիանալի գյուտ է։ Դե երևի ընտիր է։ Էլ ստիպված չենք այն հեռվի կամրջով անցնել։ Հիանալի գյուտ է։ Մեզ չեք տանի մինչև մյուս ափը։ Իհարկե։ Ես շտապ պետք է անցնեմ ափը, ես համերգից ուշանում եմ։ Տիգրան, կտանես։ Իմ ընկերը առանց վառելիքի է։ Լավ կլիներ ածուխ հասցնել նրան։ Բոքոնն այսօր 4 է ստացել ստուգողականից։ Հե, տոն է, կտանես մեզ։
Գորիկ, իսկ չեն կարող Տիգրանի համար մի նոր սարք հորինել։ Եթե կարելի է թող անցած դարից չլինի։ Մայրիկս ասում է, որ շինարարությունն ավելի արագ է գնում, երբ հրամայական ձայնով ես ասում։ Դե գնանք գեներալին ասենք, գուցե նա հրամայի ու կամուրջ նարակ կառուցեն, նա մի լավ կբողավի։ Ապա, այսպես շեղավ։ Նույն է շոքենավը մեզ շատ հաճելի րոպեներ է պարգևել։ Հատկապես Տիգրանին։ Դե ինչ, այսօրվա մուշմուշիկներ մոտեցավ իր ավարտին, կանդիպենք վաղը նույն ժամին հանրայինի եթերում։ Լավ երեխաներ, չմոռանաք քնելուց առաջ անպայման մաքրել ձեր ատամները։ Իսկ մեզ մնում է միայն շնորհակալություն հայտնել Մուլտերի աշխարհ մանկական սրճարանին հաղորդման աջակցելու համար։ Շնորհակալություն եւ բարի գիշեր։ Լավ, բարի գիշեր, երեխաներ։